Խաչատուր Ավետիսյանի երաժշտությամբ արևշատի երաժշտական դպրոցի սաները շատ բեմեր են բարձրացել ու գրեթե միշտ մրցույթներից հաղթանակած վերադարձել։ Ազգային գործիքների տարածաշրջանի ամենաակտիվ համույթներից է, ղեկավարն էլ դպրոցի առաջին շրջանավարտներից։ Ազգային նվագարանների մրցույթում, որտեղ կատարեցինք Էրզրումի շորոր, հեղինակը Գևորգ Մանասյան, ինքն էլ նստած էր ժյուրիի մեջ, ես պտտվեցի, ասես տեսնեմ ինքը ծափահարում, այդ իմ համար ամենամեծ հաջողությունն էր։ Չնայած հաջողություններին, դպրոցի սաները տարիներ շարունակ սովորել են կիսավեր պայմաններում։ Երբ անձրև էր լինում, արդեն աշակերտները գիտեին, բոլորը փոքր թասեր էին դնում, որ այդ անձրևաջուրը չլցվի գործիքների վրա։ Հիմա այստեղ իրականությունն այլ է, 40 տարի անց շենքն ամբողջովին նորոգվել է։ Ունենք դահլիճը վերանորոգված, դահլիճին կից 6 դասասենյակները ամբողջովին վերանորոգել ենք։ Նախաձեռնությունը Անահիտ Գևորքյանինն էր, որը 2020-ին Արևշատում հողակտոր էր գնել։ Տեսնելով երաժշտական դպրոցի սաների կրթական միջավայրը, իր տան շինարարությունը մի կողմ է թողել ու Արի Գյուղ գյուղում կյանք կա նախաձեռնությամբ դրամահավաք անցկացրել։ Արևշատի երաժշտական դպրոցը ուներ երազանք, 40 տարի այն չէր լինում, մենք միասին որոշեցինք երազել, երազանք ունենալ, հիմա ունենք ողջ դպրոցը վերանորոգված, ունենք 40 տարի չգործող զուգարան, որ արդեն գործում է, ունենք շենքում ջուր, հոսող ջուր։ Սկզբում նպատակ են ունեցել միայն դահլիճը նորոգել, բայց փոխանցված 5, 10, 100,000 դրամների շնորհիվ նախաձեռնությունը ձնագնդի էֆեկտով մեծացել է ու ամբողջ շենքն են կարողացել տեսքի բերել։ 4 դասասենյակների ու միջանցքի համար էլ ռեարմենիա հարթակի միջոցով է դրամահավաք անցկացվել։ Նախկինում գալիս էին 8 գյուղերից, բայց վերանորոգման շրջանակներում արդեն մենք ունենք 11 հարակից գյուղերի աշակերտներ։ Այսինքն մեր նպատակն է արվեստը ապրեցնել Արևշատում, Արևշատներում, գյուղերում։ Վերանորոգումից առաջ 80 աշակերտեր, իսկ հետո արդեն այս անցյալ սեպտեմբերին 106 աշակերտ ենք ունեցել, իսկ այս տարի արդեն շատ հունիս ամսին արդեն այնքան դիմողներ կային, որ ասել ենք սպասեք օգոստոսին նոր ընդունելությունը կլինի։ Այստեղ հպարտությամբ են պատմում դպրոցի ամեն մի անկյունը բարերարներից մեկի ներդրման մասին է հիշեցնում։ Նկարները արելա մի անձնավորություն նվերատվել մեզ, լարեր արելա մի հոգին, այս 6 դասասենյակները Ամերիկայից մի քին իր որդին, որ մահացել էր ծաղկե փնջերի գումարային տվել, ուղարկել էր այստեղ ու որոշել էր ոչ թե Ամերիկայում ինչ-որ պուլպուլակ դնել, այլ որոշել էր, որ ակտիվ տաղանդավոր երեխաների համար նախատեսի։ Բացի երաժշտական կրթությունից, սաների համար անգլերենի անվճար դասեր են անցկացնում, ծրագրավորման լեզուներ սովորեցնում, նաև սոլֆեջոյի դասասենյակ են բացել, բայց դեռ ունեն կենտրոնական ջերուցման խնդիր։ Երեխաները, ուսուցիչները, բաճկոները վեն նստում դասը ժամին, սովորել են դրան, բայց մենք չենք ուզում դրան սովորենք ու չենք ուզում հիվանդանալը ու դասի գալը, դա սովորական երևույթ լինի։ Այստեղ իրենց օրինակով են փաստում տարիների չլուծված հարցերին, միասնության ու նախաձեռնողականության շնորհիվ հնարավոր է կարճ ժամանակում լուծում տալ։ Քրիստինե Ոսկանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։